Հայնյա TV-ի եթերում մենք այսօր հյուրընկալվել ենք Բանասեր բարարանագիր Քեյթի Գունդակչյանի տանը։ Բարև ձեզ, Տիկին Գունդակչյան, շնորհակալ ենք ձեզանից մեզ հյուրընկալելու համար։ Տիկին Գունդակչյան, այսօր ուզում եմ զրուցենք ձեր արմատների մասին։ Որտեղից եք արմատներով, ձեր ծնողները որտեղից են եկել և այստեղ երբ եք հաստատել բնակություն։ Ուրեմն ծնողներս բուն զեյթունցի են և առաջ գավառը կոչվել է Ուրմիայի գավառ։ Ուրմիայի գավառից են։ Հետո դարձել է Զեյթուն, իսկ այսօր Սուլեյմանյան։ Ուրեմն մոտ 300 տարի առաջ, իհարկե 500 տարվա հնություն ունեն, ասեմ, որ Արյանոս մեջ իշխանական ծագում չկա։ Չեմ իմացել, գուցե եթե կա էլ չեմ իմանում, թե գյուղացի են եղել, թե ինչ են եղել, չեմ կարող ասել։ Իսկ մոտ 300 տարի առաջ երկու հոր եղբոր տղա Զեյթունցի, Կարապետ անունով, երկու կարապետ իջնում են Զեյթունի բերդից, որովհետև պայմանները դաժան են լինում, ձմեռը ցուրտ, ասում են գնանք Մարաշ ապրելու։ Իջնում են Մարաշ և տեսնում են, որ ասում էր ինչպես ինքը արտահայտվեց, ծո ասում է ամեն մեկը քորդեն թրջուն են մեծ էր մոծակները, անակ կխայթեին, որ կմեռնեիր, թեղս քլխուշչապ կուռիր։ Դե մտածում են, լավ, հետ գնանք, հետո մտածում են, տղա ենք, այ մարդ, ոնց ամոթ է, էշից իջները, մեկ, բարձրանալը, երկու։ Սարի հետեր գնում են, էլ թե նոր գյուղ են հիմնում Կարապետնոց, թե հետո հասանբայլի է դառնում, դա ինձ հայտնի չի։ Անցնում են տարիներ, մերոք դառնում է Ղունդախչը, այսինքն Ղունդախ բառը ես կարծում եմ թուրքերեն է, բայց հունարեն է, բարուր բառն է, Ղունդակ։ Բարարաններում հնչում է Ղունդակ։ Եվ սկսում է հրացանի կոծ սարքել։ Այստեղից մենք Ղունդակչը կամ Ղունդախչը։ Իսկ մյուս կարապետը սկսում է կալուկ ուտանել ու հարման անել, դարման, հարման, լինում են հարմանդայան։ Եվ մոտ 300 տարի իրար աղջիկ տալ առնել չեն ունենում, որպես Էմմիթ, այսինքն հոր եղբոր զավակներ, ազգականն աղջիկ տղա չեն ամուսնացնում, հարազատ են իրար։ Հետո մի առժամանակ, էլ թե երբ եղել 250 թե 300 տարի առաջ, հայտնվում են մի շատ սիրելի եվրոպացի միսիոներները։ Հորս ցեղը ընդունում է բողոքականություն։ Սկզբնական շրջանում ես չէի հասկանում, ինչու են բողոքական դառել, որտեվ ասենք մոտ 100 տարի այդ հրացանի պոչը սարքեց, հետո ամբողջովին լուլաները ամեն ինչ իրանք են սարքել, զինագործ են եղել։ Եվ քանի որ ինձ էլ էր հայտնի, որ զինագործները սոված չեն լինում, ինչու են նրանք բողոքականություն ընդունել։ Այդ իհարկե շատ երիտասարդ հասակում չէի էլ մտածել, բայց հասունանալուց հետո, մանավանդ աթեիզմ անցնելուց հետո շատ բաներ հասկացա, շատն էլ ոչ, կյանքը պիտի ստիպեր։ Ու զարմանում էի սրանք, եթե սոված չեն, ալյուրի համար, ինչ-որ մթերքի համար, ինչ են դառել բողոքական։ Բայց մի ուրիշ պատմություն եկավ, քիչ թե շատ միտքս բացահայտելու, որը էլ բացահայտել չկարողացավ։ Ապու պապս, չգիտեմ, պապիս պապի պապը, թե պապիս պապը, վեկա խաղում, 12 տարեկան։ Տանում են, պսակում են, հարցը 4 տարեկանի։ Եվ ինձ համար շատ զարմանալ էր, որ 12 տարեկան տղա 4 տարեկան հետ, ինչ է ամուսնանում։ Եվ սովետական օրենքներով հաղորդված, դա ինձ շատ բիրտ էր թվում։ Դա իհարկե բիրտ էր, բայց ոչ սովետական տեսակետի համաձայն։ Շատ հետո, շատ կարդալուց հետո, որ ոչ դպրոցում, ոչ համալսարանում այդ մասին խոսակցություն չի եղել, ինքս գլխի ընկա կարդալուց և մեծերի պատմելուց, որ Թուրքիայում եթե տղամարդը ամուսնացած էր, բանակ չէին տանում, իսկ եթե աղջիկն էր ամուսնացած, հարեմ չէին տանում։ Մենք որ Ռաֆի ենք կարդում Ծերենց և այլն, այնտեղ առանձին պատմություններ են, իսկ սա շատ ավելի կարևոր, լուրջ և ծանր բան է մեր ժողովրդի ազգի համար։ Ուրեմն իմ ապու պապին ամուսնացրել են, որ բանակ չգնա, ինչի պիտի Թուրքին ծառայեր։ Ամուսնացում և ուղարկում են Ֆրանսիա թե Իտալիա, չգիտեմ, կրթություն ստանալու 10 տարով։ Իսկ այդ տատիկին էլ ուղարկում են օրիորդաց վարժարան այնթափ։ Աղջիկը դառնում է 14 տարեկան, տղան արդեն 22 տարեկան, արդեն ամուսնացնում են։
Եվ այստեղից մի եզրակացություն ոչ միայն իմ ընտանիքի, այլ ընդհանրապես մեր ժողովրդի պատմության ցալքերից մեկն է, գաղտնիքներից, որ մենք զարմանում ենք, թե այդ բշի քարտմաբան, որ ասում, այսինքն օրորոցով կտրվածք։ Այսինքն օրորոցից կապում էին ընտանիքները, ճանաչում էին իրար։ Եթե աղջիկը տվյալ դեպքում կեսուրի ծոցին էր մեծանում, նրան էր սիրում մորպես։ Եվ բաժակ շատ հազվադեպ էր լինում։ Իսկ եթե մենք ասենք Շիրազի, Սիամանթո և Խջեզարի, որ քրդական պատմություն է կամ հայկական, հազվադեպ սերեր են դրանք։ Դա համատարած սեր լինել չէր կարող, որովհետև աղջիկն ու տղան իրար չէին տեսնում։ Է իրար որ տեսան մենակ, նրան է ճանաչում, էլ ուրիշին որտեղից իր երբ չի տեսել։ Չի էլ լսել։ Ահա այսպես մերոնք մեծանում են, և վերջը ասեմ, չերկարացնեմ, որտեղ պատմությունը հար և նման է շատ ընտանիքների, հազարավոր ընտանիքների կորուստների, նույնն էլ իմը, բայց հորս ցեղը բոլորը բարձրագույն կրթությամբ էին, մորս ցեղն էլ։ Ուրեմն իմ պապը, անմիջական պապը, հորապապը, Սամվել պապս, բժիշկ է եղել, իր երկու եղբայրներն էլ, իսկ երեք եղբայրը եղել են Քարոզիչ։ Իսկ մորական կողմս եղել են Ալմասյան, և իր պապը բանը այդ արդեն քիչ գիտեմ, գիտեմ, որ մայրս հիշում էր Երազի պես, որտեղ իրենց մոտ մինչև 18 թիվ կոտորածը չի հասել, դիմադրել են 7 գյուղ, Հասանբայլի, Ֆնդրճակ ու մի քանի գյուղեր, անունները չգիտեմ, իրանք էլ չեն ավանդել։ Մայրս Երազի պես հիշում էր, որ կարակ էին հարում, բերում էին իրանք դույլին, ասում են չինգիլ, պղնձե չինգիլներով, ամենափոքրից ամենամեծը, առաջինը մեծ չինգիլի մեջ են լցել, մեծ ընտանիքի համար կարակը իր տանով, ամենափոքրը փոքրականակ, հետո նոր տան համար են հարել։ Առաջ հասկացություն կար և Աբովյանի մոտ, և Թումանյանի, բոլոր մեծերի մոտ դրան տակ նստեցնել և սեղանի գլխին նստեցրել։ Ինձ ու եղբորս տարան սեղանի գլխին նստեցրին, բազմաթիվ տղամարդկանց մեջ, իգական սերը մենակ ես էի, և սպասարկում էին կանայք։ Ու երկու պապերիս կենացը խմեցին, հորապապիս ափսոսալով, որ 15 թվից առաջ են մորթել, ինչու, որ Փաշայի կնոջը բուժելուց հետո ասում է, «Գյավոր, ինչ ազգանուն, դասմա Ղունդախչը Սամվել, այսինքն զինագործ Սամվել»։ «Վայ Գյավոր, դու հայ լինես, Գյավոր լինես ու զինագործ»։ Հանում էդ անմեղ բժշկի վիզը թրցնում, գլխով ֆուտբոլ են խաղում։ Մորապապիս մորթել են 18 թվին, կռվել են մինչև 18 թիվ։ Հետո, սա դժվարությամբ եմ ասելու ես մասը, իմ ամենափոքր եղբայրս եղել է 10 տարեկան, 18 թվին։ Բոլոր տղազավակներին, երկուսից 16 տարեկան շարել են մեջքից ներքև, մերկաց էլ շատ ներողություն ձվերին են կրակել։ Ես մենակ Բյուզանդ հոր եղբորս մասին գիտեմ, որ 52 տարեկանում վթարից մահացավ Թեհրանում բժիշկ ինքը, չկարողացավ ամուսնանալ։ Մայրս ասում էր, լոնդրաներեն մինչև Բոմբեի գնաց, կապիկի հավգիտներ ալ պատվաստեցին, զավակ չունեցավ։ Սրանք թուրքերն են, լավ թուրք չկա։ Ես չգիտեմ, կարող է իմ սրտաբան բժշկացման ների նրանց, ես չեմ կարող ներել։ Այ տիկինք հետի ձեր մասնագիտական ընտրության հարցում ինչ դեր են ունեցել ձեր ծնողները։ Դե ես առաջ կուզեի դերասան լինել, մայրս շատ հավատացյալ էր, լավ էլ ասում էր դերասանություն ես անում, ասեց չէ, քեզ չի սազում, էդ չթողեց, հետի գնաց։ 10 որ ավարտեցինք, մեզ ամբողջ մեդալակիրների տարան Կոմսոմոլի ուղեգրով գործարան։ Սկզբից աղջիկներին տարան Արյունաբանության ինստիտուտն էին սարքում, գաջ էինք մաղում 21 օր, հետո տեսան անպետք ենք, դրա համար տարան գործարան։ Դե հետո արդեն մեջս ձևավորվեց, գնացի ժող կոնսերվատորիա, կոնսերվատորիա և այլն, և այլն։ Հետո ուզում էին ինձ ուղարկել պոլիտեխնիկ, որտեղ ինձ համար նշանակություն չուներ առարկան։ Ես բոլոր առարկաներն էի սովորում, ինձ համար կապ չուներ։ Բայց ես բանասիրությունն ընտրեցի, ինձ համար դժվար չէր։
դժվար չէր ասել համար հասկանանք, որ ես մինչև այսօր դպրոցում անցած ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա այդ ահագին բան հիշում եմ այսօրվա պես։ Եվ իմ ամենասիրելի գրողներ, բանաստեղծները եղել են Թումանյանը եւ Հակոբ Պարոնյանը։ Ինչու հենց նրանք։ Դե գիտեք ինչ, մենք որ եկանք ստեղ, մենք շատ մեծ գրադարան էինք բերել բնագրերով, պապայիսօր եղբոր տղային որ աքսորեցին անգլերեն խոսելու համար, եկավ ասեց, գրադարանը տայր է, գլխուս սև ամպեր կուտակվերեն։ Եվ ես այդ խարույկը հիշում եմ, Շեքսպիր, Մոլեր, Բալզակ, բնագրերով, հայն է, ու այդ խարույկները ինձ առաջին անգամ հասուդարձան Ռաֆը Սամվելը կարդալուց զվիթա գլուխը, ժամանակ էր պետք, մի գիշերվա մեջ մեր թաղը դատարկվեց, ես 6.5-7 տարեկան էի, հորս գրագիտությունը հասկացա շատ հետո, հայրս ռուսերեն չգիտեր, մայրս էլ, տարբեր լիքը լեզուներ գիտեին, հայրս քարտեզներ էր բերել, պատին կպցնում էր ռուսերեն լեզվով, եւ երևի դա էլ նպաստեց, որ ես կամ պատմաբան կամ բանասեր դառնայի, ռուսերեն լեզվով ինձ աշխարհի օվկիանոսները առաջին 4 օվկիանոսները, որ ամենամեծը խաղաղական, խաղաղ չէ, խաղաղական օվկիանոսները, արևմտահայերեն էր գնում խոսակցությունը, հետո Ատլանտյան օվկիանոսը, հնդկականը եւ վերջինը Սառուցյալ օվկիանոսը, հետո ճանապարհորդություններ, ասենք Մագելլան, անգամ Աֆանասի Նիկիտին, թե որտեղից գիտեք, չեմ կարող ասել, ես իրան 8 տարեկանում կորցրեց, եւ ես բոլորը իմ մեջ ստեղծեց ինձ, ես չէի կարող ասել ինչ, մի դիպված էլ առանքին, որ սա երևի բանասիրության հետ կապ չունի, բայց կապ ունի իմ հեղափոխական ներքինով, մենք երբ որ աշխարհագրությունից անցանք, որ արևմտյան Սիբիրը բնակեցված է գայլերով, եղջերուներով, սկյուռներով եւ այլն, հետո հաջորդ տարի կամ մյուս տարի պատմությունից անցանք, որ Երմակը ազատագրեց Սիբիրը, իմ պատմության դասատուն մի զարմանալի մարդ էր, Մոսինյան Հայկը, որը Միկոյանի քրոջա տղան էր, ցից երեխան էր, հարցեր կա, ասեցինք էր Մոսինյան, մենք աշխարհագրությունից անցանք, որ Սիբիրում բնակվում էին եղջերուներ, գայլեր, կզաքիսներ, սկյուռներ, ումից ազատագրեց Երմակը, որ ինքն էլ ընկավ սառույցի մեջ եւ խեղտվեց, եկավ գլուխը շոյեց, աղջիկներին ասում էր Արուսյակներ, Վարդուշներ, ասեց Վարդուշներ, ընկեր Մոսինյանը նման հարցեր չեն տալիս, հետո ժամանակ անց հասկացա, որ Սիբիրում իսկապես մարդիկ չեն ապրել, ես իմի չեմ ուզի Սովետը վերադառնա, բայց իմ մեջ բանասերը կամ պատմաբանն էր ձևավորվում, մարդն էր ձևավորվում իմ մեջ, հետո կարդալով, մտածելով, լսելով, ի վերջո ես դարձա բանասեր, երևի ոչ շատ լավ, բայց շատ վատ էլ չէ, իհարկե ազգագրության մեջ ինձ շատ օգնեցին արշավները, Տիկին քեթի, հենց կուզեմ դրան առադառնալ, քանի որ երիտասարդ հասակում կարողացաք, հա, բավականին գիտելիք հավաքել, ամբարել, որպեսզի կարողանաք աշխատանքի մեջ դա կիրառել, ինչպես նաև օգտագործել դա հայանպաստ գործունեության համար։ Ինձ ընձեռված դիսցիպլիները շատ լավ յուրացրել եմ, ինձ հետաքրքրելը հավասարաչափ եւ հայոց պատմությունը եւ համաշխարհային պատմությունը, ու ասում են համեմատական քերականություն, ցավոք մեր համալսարանում դուք չեք անցել այդ բանը, ոչ էլ ուրիշները, մենակ հայկական բաժինն անցնում, դա աղքատիկ է մեր համալսարանում, հիմա այդ սովետական բարքերով շարունակում են, հետո ինձ համար շատ մեծ համալսարան եղավ երկրաշարժից հետո Ղազախստան գնալս, այնտեղ դպրոց բացեցինք հայկական, դա չեմպիոնների դպրոց էր եւ 3 աշխարհի չեմպիոն տանք, Գուրգեն Թութխալյան,
Yuri Galeksanyan եւ Անդրանիկ Խաչատրյան։ Գուրգեն Թութխալյանը ջուդոյիս, նրանք ամշամարտին։ Եվ շատ բան սովորեցի։ Պարզեցի, որ սպորտսմենները ոչ թե դմբոյ են, այլ նրանք ճիշտ չեն դաստիարակում։ Հիմա ինչքան էլ որ ինֆորմացված են, ծրագրավորում գիտեն, նկարել գիտեն եւ այլն։ Սրանք կճեպն են։ Դե ձվի կճեպը պետք է, չէ՞, ձվին պահելու համար։ Բայց դա ձու չի։ Երեխաների մոտ այդ կճեպն է եւ իրանք այդ վերացական մտածողությանը 12 տարեկանից շուտ խոսքը հանճարների մասին չի, հանճարները հազվադեպ են ծնվում։ Նույնիսկ տաղանդավոր երեխաները հասու չեն դրան։ Էնպես որ հիմա մենք ոչ թե լավ, մենք ընտիր երիտասարդություն ունենք։ Ուղղակի մի պակաս ունենք, սա էլ իմ ընթացքից երևի մտնում է իմ կենսագրության մեջ։ Մենք մոռացանք 30 տարվա հաղթանակները, հիշում ենք մի հատ պարտությունը։ Մենք լավ ժողովուրդ ենք։ Տիկին Քեյթի, թերևս այսպիսի դրական նոտայի վրա ավարտենք այսօրվա մեր հաղորդումը, շնորհակալ ենք ձեզանից։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք բանասեր, բարարանագիր Քեյթի Գունդակցյանի հետ։ Կհանդիպենք։